Մայրս. Մեր հույսի դուրն է Մայրս, մեր տան մատուրն է Մայրս, մեր օրացույցն է Մայրս, մեր տան ամրոցն է Մայրս, մեր տան անունն է Մայրս, մեր արծվապույնն է Մայրս. Մեր տան ծառան է Մայրս, մեր տան արքան է Մայրս, մեր տան աղբյուրն է Մայրս, մեր ծարավ քույրն է Մայրս, մեր անուշքումն է Մայրս. Մեր տան ճրակն է Մայրս, մեր արեգակն է Մայրս. Մայրս, մեր հացն է Մայրս, մեր տան աստվածն է Մայրս.